Ոնց է ստացվում, որ ընդդիմադիր համայնքապետերը կամ հետապնդվում են ձեր օրոք, կամ սպանվում են, ոնց որ սպանվեց Վոլոդիա Գրիգորյանը։ Ոնց է ստացվում, որ այս երկրում պաշտպանված եք դուք, գերպաշտպանված, պաշտպանված է արցախահայություն տարածող բլոգերը, բայց ընդդիմադիր համայնքապետը, որի նկատմամբ կա լարվածություն, պաշտպանված չի։ Դուք ում վրա եք մունատ գալիս։ Ու ի վերջո, դուք տեղ հայտնվեցիք ինչի համար։ Կրկնելու այն ինչ եղել է, հա՞։ Ավելի վատ ձևով կրկնելու։ Ու այս ինչ հեգնանք է, քանի տարի պայքարեցիք, որտեղ հայտնվեք։ 25։ Քանի տարի։ Հիմա եկել եք, գնացել եք, պայմանավորվում եք բաների հետ, այդ թվում թշնամական երկրի գլխավոր շտաբից աջակցություն ստանում եք, Ադրբեջանում ձեր մասին երգ կա, ինչ ուզում են տալիս եք, գալիս եք, ասում եք, դե տղա եք, հեղափոխություն արեք։ Վստահ եմ կանեն, դուք մի քիչ էլ սենց շարունակեք, այս հայտարարությունը մի քիչ էլ անեք, մի քիչ էլ Ալիևի դեմ գնաք վախվորած խոսակ, գայք ստեղ առյուծ կտրեք, ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը ամեն ինչում կհամոզվի։